Սուրճս խմեցի, մի փոքր տան գործեր արեցի, ամբողջությամբ չեմ արել, պետքա խոստովանեմ, էլի բաներ կա անելու ու ինչքան բզբզամ, այդքան անելու բան կլինի անելու 20 րոպեից պետքա գնամ Ալեքսի հետևից դպրոց, չորեքշաբթի մեզ մոտ ինքը կես օր է այսօր, ուզում եմ ասել աշխատում, այսօր կես օր է դպրոցում լինելու, բայց ես սկսել եմ կարդալ Մոպասանի Բելամին, ես այս գիրքը կարդացել եմ ռուսերեն տարբերակով, բայց ֆրանսերենը չեմ կարդացել, իմ ջալից ուզում եմ խորհուրդ տամ նաև ձեզ, եթե լեզվի հետ խնդիրներ ունեք, լավագույն տարբերակը, եթե ուզում եք ձեր լեզուն բացվի, ավելի հարստանա ձեր բառապաշարը եւ այլն, հարկավոր է կարդալ որ լեզվով որ ուզում եք, եթե անգլերենն եք ուզում որպեսզի զարգացնեք, պետք է անգլերեն գրքեր կարդաք շատ, եթե ֆրանսերենը, ապա ֆրանսերեն գրքեր պետք է կարդաք շատ ու նախընտրելի է, որպեսզի բարձրաձայն կարդաք, դուք ձեզ լսեք, ճիշտ է, եթե դժվարանում եք կարդալ, մի փոքր սկզբնական հատվածում դժվար կլինի, բառեր կլինեն, որոնք ձեզ ծանոթ չի լինի, դրանք հարկավոր է հանել, գրի առնել, բառարանում նայել, մի խոսքով մի փոքր երկար է սկզբնական հատվածում, բայց լեզուն, եթե ուզում եք լեզվին տիրապետեք, ամենաառաջինը ոչ մի գրականություն, դասերի մասնակցել, ոչինչ չի օգնի այդքան շատ, ինչքան որ կարդալը, ամենաառաջին բանը դա է։ Ինչևէ, Մոպասանի այս գիրքը ինչի համար եմ ուզում ասեմ, որ կարդում էի, ուղղակի գիրք էի փնտրում էի, թե որը կարդամ, սա ընկավ աչքովս ու որոշեցի սա կարդամ, քանի որ ռուսերենը կարդացել էի, մտածեցի հետաքրքիր կլինի իհարկե հենց ֆրանսերենը կարդալ, հեղինակի լեզվով, միշտ հաճելի է կարդալ հեղինակի գրած լեզվով գրքերը, ինձ համար ամեն դեպքում գտնում եմ, որ դա հետաքրքիր է ավելի, քան որ թարգմանությունները, հրաշալի թարգմանություններ կարող են լինել, բայց այն ինչը որ գրողն է զգում իր լեզվով, դա ինձ թվում է խոսքով հասկացաք սիրելի բարեկամներ, իսկ ինչի որոշեցի ձեզ եւս խորհուրդ տամ, որովհետեւ շատ հեշտ էր ընթեռնելը, կան գրքեր, որ մի քիչ դժվար է լինում, թե հասկանալը, թե ինչ որ ըմբռնումը, բայց հասկացա, որ սա սկսնակների համար բավականին լավ կլինի, ինձ թվում է, ամեն դեպքում լավ է կարդացվում, լավ է առաջ գնում, դրա համար որոշեցի ձեզ էլ խորհուրդ տամ, այս գիրքը Սա ֆրանսերենին վերաբերող, իսկ անգլերեն լեզվից շատերդ եք էլի հարցնում, թե ինչ եմ կարդում, այս պայդրությամբ կարդում եմ Thinking Fast and Slow, Դանիել Կանմանի այս գիրքն եմ, սա ավելի շատ ինքնա զարգացման համար է, սա շատ լավ, մի խոսքով հետաքրքիր գիրք է էլի, եթե նման գրքեր ձեզ հետաքրքրում են, խորհուրդ կտամ, հիանալի հեղինակը, հիանալի գիրք է ևս, փորձում եմ օրվա մեջ համատեղել, ճանապարհին աշխատանքի գնալուց եմ կարդում, եթե ժամանակ եմ ունենում, այնտեղ բնականաբար չեմ հասցնում, մեկ էլ աշխատանքից վերադառնալուց, մի քիչ դրա համար երկու գիրքը մի քիչ երկար է ոնց որ տևում, որպեսզի կարդամ, մի անգամից վերջացնեմ, բայց ես ասեցի չէ, շատ արագ է լինում, բայց ինքնազարգացման համար սա հիանալի տարբերակ է։ Սիրելի բարեկամներ, էլի եթե լեզվի հետ կապված ուզում եք ձեր լեզուն, ճարտար լեզու ունենաք, հարկավոր է բառապաշարը լայնացնել, միակ տարբերակը դրա համար գիրք կարդալն է։ Ես շարունակեմ արագ կարդամ, իմ ժամանակից 5 րոպեն անցավ այսպես, ես կորցրի 5 րոպե, չնայած առիթ ունեցա ձեզ հետ շփվելու համար։ Մի քիչ կարդամ ու կհանդիպենք ավելի ուշ։ Première partie. Comme la question finit, on vous demandait de sa pièce de son, ce Georges Leroy, sorti de restaurant comme il pourrait beau par nature et par pause. Mais voilà, il avait espéré bien. Մի փոքր վազում ենք այստեղ, որովհետև կարծես թե ուշանում եմ, բայց շատ չեմ ուշանում, 2 րոպե ուշամ, որ երբեմն չէ հաճախ ուշ են դուրս գալիս, կարծում եմ ժամանակին կհասնեմ։ Ու ինչպես որ քրշակում է, լավ դες ժամանակին հասա։ Եկել է կաշտանա փնտրում այր ժողովուրդ։ Բալես չկա, այս սեզոնին ստեղ կաշտան չի լինում, այդ աշնանն է լինում, տղես։ Պետք է գնա իր աչքերով տեսնի։ Այնտեղ փոքր շունիկ կա, տեսնում ես, ինձ սիրուն է։ Չէ, չկա։
Տես մամային պետք է հավատաս, է։ Մաման քեզ երբեք չի խաբել, չէ՞։ Բայց դու այսօր մեզ չես բարևել, գիտես։ Ալեքս։ Այդտեղից չլսեցինք բարևելուց պետք է շրջվես։ Գնաց։ Ինչպես ասում են, հույսը վերջում է մահանում։ Դեր շրջում ու նայում, հույս ունենալով, որ կաշտան կգտնի։ Դե այդ ինչ-որ մեկի տունն է, արի լավ գնացինք, արի։ Ահա այդ իրանց տունն է, այդ էլ իրանց կաշտանի ծառն է։ Գնացինք, արի։ Ամնեմ, գիրք ենք ստացել մի հատ, լվոր չեմ բացել, ես եւի թե Ջեսի համար է, բայց այստեղ նամակ ենք ստացել, եթե նամակ չլինում այնքան ուրախ ենք լինում մինչելոց, եթե նամակ ենք ունենում դա նշանակում է, որ բանը, ինչ-որ բան ունենք մուծելու կամ բիլ է, էլի, ինչ-որ մի վճարման թերթիկ, այնչևէ, սենց վախվախելով բացեցի, տեսնեմ ես ինչ նամակ ենք ստացել հիմա, այն էլ պարզվում է, որ մեր շրջանում բան են կազմակերպում, անվճար, ոնց որ ովքեր ուզում են գնան իրանց ոտնաթաթը ստուգեն, տեսնեն ինչ-որ խնդիրներ ունեն, թե չէ, խոլեստերինը, գլիցեմինը, գլուկոզը, արյան ճնշումը, մի խոսքով սենց բան է։ Այս ծխողներին է վերաբերվում, որպեսզի ստուգեն երևի թե իրանց առողջություն, մի խոսքով։ Ու տենց տարբեր սենց ստուգումների համար կազմակերպել են մի խոսքով սենց բան են կազմակերպել, այս են որ բան չես ունենում անելու, ոչ մի բան չունես անելու, գնաց մասնակցես, այդ տարբերակն է, մենք այնքան բան ունենք անելու։ Մեզ ոնց որ թե այս առումով դժվար թե ժամանակ ունենանք, որ գնանք, հետո էլ այնքան մարդ կլինի երևի, թե եթե ինչ-որ մի բան ունենում ես անելու, ավելի լավ է ճիշտ կլինի գնաս համապատասխան բժշկի մոտ։ Ենթադրում եմ, ինչև է սիրելի բարեկամներ, մի հատ հիմա արագ նախաճաշի հարցերը կարգավորեմ մեզ բոլորիս համար, ժամը 12-ն է, երևի ձվածեղը պատրաստեմ արագ, այդ ամենա ճիշտ սնունդը կլինի։ Չորեքշաբթի օրերը, որ այսօրը Ալեքսը ոնց որ կեսօր է սովորում, այդ օրվա համար հենց նախատեսում եմ ձուն, որովհետև մնացած օրերը դե հարմար չի ձուն ուտելը, առավոտ գնում է ժամը 3-ին է վերադառնում։ Դրա համար շաբաթվա մեջ 2 օր որպեսզի ձու լինի, մեկը շաբաթ կամ կիրակին է լինում, մյուսը չորեքշաբթի օրը։ Մենք էլ իրա հետ։ Մամես, դադի գիրքը բացենք, լավ դու։ Ձեռքեր գնացել է։ Արի բարձացնեմ։ Իջել է ներքև։ Հա։ Այսօր մազերին սնտրել է արել մի քիչ, որ կողք տամ։ Ինձ թվում է էլի ձեռքերով ձեռ ա տվել, հետո աչքերին ա ձեռ տվել։ Դուրս չի գալի, ոնց է աչքերը բացում։ Blockchain revolution։ Ստադի համար է գիրք տանենք, դադին տանք։ Աչքերը դեր լվանանք։ Ալեքսի մազերը սենց յոժիկ են, ինձ էլ դուր չի գալիս, որ անդադ ճակատի վրա է փոքրուց, դեռ նոր ծնված ժամանակվանից էլ մազերը սենց առաջ են, բայց ու ոչ մի կերպ չի լինում, հնարավոր չի, որ կողք տամ, դրա համար օգտագործը այդ եթե ինչ-որ մի բան օգտագործում եմ, հետո ձեռքերով ձեռ ա տալիս աչքերին ու միանգամից ինֆեկցիա է անցնում։ Այսօր փորձեցի, խոստացա, որ ձեռք չի տա մազերին, չգիտեմ, ձեռքերը չի տանի աչքերին, բայց կարծես թե ձեռք ա տվել ու տեսնում եք լավ չի բացում աչքերը, կաթիլներ էլ երևի թե կաթացնեմ, երկար ժամանակ էր չկար այս ինֆեկցիայի ասածը անցել էր, հիմա ինքս ինձ մեղադրում եմ, թե ինչի օգտագործեցի, ուղղակի մտածեցի ճակատին չլինեն մազերը։ What's your favorite color, Alex? That's so funny. That's my favorite color too. Blue. Yeah, blue. I like blue. Okay. That's like I have only one favorite color, blue. But you have more than one favorite color, don't you? I did eat all that favorite color.
Oh, you have a lot of favorite colors. Okay, well, that's good that you have so many favorite colors. Daddy only has one, it's blue. That's kind of boring, right? Only one favorite color. Green is for me. Okay. Love it? This is very cool game, huh? Let me... Let me see it walk. Thank you. When people do things for us, we say thank you. It's okay. It's okay? That's good. Very good. Very big and very yellow, okay? Okay, so now let's find it. So what I have to do, you have all the colors? Okay. Let's see what colors we need. So, Yellow let's Then put yellow. this one. and this one we want here. This is like a pin. More Daddy? Չէ, դա ոնց են գնալու խանութ, որ փող չվերցնեմ։ Գնացել ենք երաշտական, այսօր երաշտականի օրն է, դեռ հասում է, դեռ հիվանդ ենք, մենք դեռ չենք լավացել, այնքան անդուր գրիպ է։ Անդուր գրիպ է, դեռ թվում է։ Ինչևէ, երաշտականում որ պետք է գնա ջուր վերցնել իր համար, ասում եմ մամի, չգնաս խանութ, ասում եմ, ես էլ եմ ուզում կամ հետդ խանութ։ Ասացի լավ կսպասեմ, ես ասում եմ, ստեղ միշտ Արի վերցրել եմ, ունեմ փող, արի։ Ասում եմ, փող վերցրել ես, ասում եմ, որ փող չես վերցրել են, գնում ենք խանութ, ինչ անենք։ Հա, տենց ասեց, բանկան, հա, բան ես, հա, արել ես։ Ասեց, սպասի, ես էլ եմ ուզում, բան, որ չստամ ինչ եմ ուզում։ Ասեց, լավ է, ասեցի։ I love that money. Գնանք տեսնեմ։ You're going to see. Let's go choose. Չէ, խակա, բան ես իսկի, սպասի արի հասածը վերցնենք, որ լինի ուտել։ Upstairs. Տեսնենք։ Look all that upstairs. Mommy, the mom. Mommy, look all that. Հեսա, արի էստով։ Mommy, Հա, the table was էնի սևացած է։ Արի, բույն էլ չի հասնում։ Էս բալես, էս չես կարենալու ուտես, էսի հեսա հալելույա, մեկը, տուփը մենք սարցախցիկ չունենք տանը, բալես։ Մենք սարցախցիկ չունենք, համել հիվանդ ես, էսի հեսա վաղն էլ կգան, կարանք վաղն էլ գան։ Բալես, սարցախցիկ չունենք, հալելույա կատ դառնա թափենք։ Բայ, ոնց ասեմ իմ երեխան, ոնց է, իսկի էս չես կարենալու ուտես հիմա։ not there. Ինչ է ուզում։ Որը, էս մեկը ավելի լավն է։ Աղբաղակներից էս կողմ եկանք, լավ է։ Հազում է դեռ, չեմ ուզում է դրանցից։ Համել մենք բան չունենք։ Ինչ է անում է, ինչ է անում։ Wow, look at the egg. Ինչ թվում է էս հերիքա արդեն։ Look, one more. The last one. Look at this egg. Չիտոս սարել իր համար։ Տոֆի կոնֆետներ, տոֆի է դրա անունը։ Այսօր քաղցրով եմ իմ գնումները արել, բան չունեի գնելու։ Նյամ, սենց խմոր եղն անտրել իրա համար։ Մեկա ինչքան ուզում ես դու տանը սարքի իր աչքը դրսի խմոր եղնների վրա է։ Չիպս։
Մարիոյի սունկը։ Mario. Մի հատ մեծ կինդեր ա ընտրել իր համար, Զատիկի կապակցությամբ առաջիկա։ Rita. Հա, լսեցի։ Bonbon. Չրեր ա ընտրել իրան, տարբեր մրգերի։ Bonbon. Բոմբոմ չի էդի կոնֆետ ասում։ Չիր։ Tea. Հա, Tea. չիր, հա։ Ստոֆի էլի, Toffee. մեկ ուրիշ տարբերակ։ Coca-Cola. Կոկոկոլա։ Էլ ինչ ես ընտրել։ No. Լո, ջուր, Where we go then? Coca-Cola. Fanta. հատ փոքր ֆանտա, թե մոռացա այ։ A hat. Ու բանան։ Այս ամբողջ սրտուսի բիլիկների վճարել ենք ինչքան 44 եվրո 83 սենտիմ ու եկել ենք տուն սիրելի բարեկամներ։ I can eat now. Ձերքդ լվացիր։ La. Հա, ձերքդ լվացեց։ Դե բարի ախորժակ։ Valia contact. Ամել կասես, լավնա թե չէ։ Սպասի։ Ստեղից պետք է մի հատ բան ունենա։ Այսի է, տես։ Oui. Hello. Ստեղից որ բացենք, արդեն կբացվի։ Strawberry. Strawberry այդ։ La. Huh? What does strawberry mean? Strawberry. Այս սրանք ավելի լավն են, քան այս զերթուզի բիլիկները իմ ջելոց։ Ավելի լավ է չիր վերցներ, քան այն մյուս։ Լավն է կիվին։ Որն էր լավը, ելակը թե կիվին։ Երկուսն էլ, դե բարի ախորժակ։ Ես այս սրանք հասցնեմ պահեմ հիմա, թե չէ ստեղից անցնի են նրանց կանցնի մի անգամից։ Այսօրվա համար որոշել եմ պատրաստել տիրամիսու, դրա համար ինձ հարկավոր է մասկարպոնե պանիր, բնականաբար, տիրամիսուի պեչենիները, ձույ է հարկավոր, որ ինձ մոտ 4 ձույ է, այստեղ դեղնուցը առանձնացրել եմ արդեն, և սպիտակուցը։ Դեղնուցի հետ կավելացնեմ մի 6 ճաշի գտալ, լավ ճաշի գտալ շաքարավազ կավելացնեմ, հիմա այս ամենը կհարեմ ու գիտեք արդեն թե ոնց է լինելու, այստեղ սուրճն եմ նաև նախապատրաստել, եփել եմ, թողել եմ որպեսզի սառի, նախ սա կհարեմ, հետո սպիտակուցը կհարեմ, սպիտակուցից կսկսեմ, սպիտակուցը կհարեմ, այնպես որպեսզի լավ պինդ լինի։ Սպիտակուցը արդեն պատրաստ է, ասենց որ անում եմ բացարձակ չի թափում, պինդ մնում է իր տեղը, սա պատրաստ է։ Այստեղ հիմա մնում է շաքարավազ ավելացնեմ ու սա էլ մի լավ հարեմ։ Հիմա արդեն պատրաստ է, եթե քրեմ կարելի է անվանել, առանձին ամեն ինչ խառնել եմ, հարել եմ ու առանձին գցրել եմ, խառնել եմ ամեն ինչ։ Մի քիչ արագ եմ անում, ճիշտն ասած ներող ինձ գտնվեք։ Հիմա ինձ հարկավոր է միայն շատ արագ, էլի արագ պեչենիները դասավորեմ։ Սուրճի մեջ պետք է երկար չթողես, մի վայրկյան ուղղակի իջեցնես ու բարձրացնես։ Ժորտակ պեչենին էլ արդեն շարեցի։ Հիմա կավելացնեմ այս մնացած վերջին կրեմը, վրան կակաո կանեմ, տեղափոխեմ սառնարանը, երեկոյան արդեն պատրաստ կլինի, ընթրիքից հետո որպես հենց քաղցր դեսերտ կունենանք։ Շատերդ կասեք հիմա, սիրելի բարեկամներ, Բալյաննա ջան, ալկոհոլը մոռացար, քանի որ Ալեքսը մեծ հետ է ուտելու, բնականաբար ալկոհոլը չեմ ավելացրել։ Իրուն հավասարացնեմ, այս հեռախոսը դնեմ մի կողմ, երկու ձեռքով աշխատեմ,
ու ես բան չի մնացել, ուղղակի պետք է տեղափոխեմ սառնարանը։ Մի հատ կտրեմ, այնքան համեղ է ստացել, չեք պատկերացնում։ Հիմա ամուսնուս հետ կսրճենք